Kan yoktu. Kan yoktu. Hargeli Harinakisner, ինչպես հայտնի է, նոյեմբերի 8-ին Ադրբեջանի Միլի Մեջլիսը խորհրդարանը ընդունել էր հայտարարություն 44-օրյա պատերազմի վերաբերյալ։ Այդ հայտարարության մեջ նենգափոխվել է Ղարաբաղյան հակամարտության էությունը, դրա ծագման պատճառները, մեր տեսանկյունից սխալ գնահատականներ են տրվել 44-օրյա պատերազմի պատճառներին, Հայաստանի հետ այդ հայտարարության մեջ խոսվել է ուլտիմատումների և շանտաժի լեզվով, Հայաստանին ներկայացվել են անընդունելի և իրավական որևէ հիմք չունեցող պահանջներ, կիրառվել է ռազմատենչ հռետորաբանություն, օգտագործվել են այնպիսի ձևակերպումներ, ինչպիսին է արևելյան Զանգեզուր ձևակերպումը, որը իրենց տեսակետից ենթադրում է, որ կա նաև այսպես կոչված արևմտյան Զանգեզուր, որի նկատմամբ իրենք ունեն ցավալապաշտական նկարտումներ, կրկին խոսվել է միջանցքի մասին և այսպես կոչված խաղաղության համաձայնագրի հիմքում դրվել է այն գաղափարը, որ Ղարաբաղյան հակամարտությունը արդեն կարգավորված է, որ Ղարաբաղի հարցը փակված է, որ Ղարաբաղը հանդիսանում է Ադրբեջանի մաս և Ղարաբաղցիների հետ իրենք խոսեն իրենց ներքին օրենսդրության շրջանակներում։ Այս ամենը մեզ համար անընդունելի է։ Հայաստանի խորհրդարանը պարտավոր է ինստիտուցիոնալ մակարդակով և համարժեք պատասխան տալ Ադրբեջանի հայտարարությանը, որը ընդունվել է խորհրդարանի կողմից, որովհետև լռությունը կնշանակի լավագույն դեպքում վախի նշան, իսկ վատագույն դեպքում համաձայնության նշան։ Շատ վատ ավանդույթ է ձևավորվել, որ Ադրբեջանի թե տեղեկատվախարոշչական ագրեսիային, թե ռազմական ագրեսիային համարժեք պատասխան չի տրվում, դա բերում է միջազգային հանրության մոտ այն համոզմանը, որ Հայաստանը համակերպվել է այդ վիճակի հետ, որ Հայաստանը ասելիք չունի Ադրբեջանին, որ Հայաստանը համամիտ է Ադրբեջանի այն ձևակերպումների հետ, որոնք սպառնալիք են Հայաստանի և Արցախի անվտանգությանը, տարածքային ամբողջականությանը և ինքնիշխանությանը։ Մենք բազմիցս, հատկապես 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո ականատես ենք եղել, թե ինչպես են անպատասխան թողնվում Ալիևի անգամ անձնական վիրավորանքների հասնող հայտարարությունները, անպատասխան են թողնվում նրանց այն բանաձևերը համաձայն, որի Ղարաբաղը հանդիսանում է Ադրբեջանի մաս, իսկ շատ դեպքերում ցավոք մենք տեսնում ենք, որ Հայաստանից իշխանական համակարգից հնչում են տեսակետներ, որոնք ցույց են տալիս, որ Ալիևի հետ համահունչ են պաշտոնական Երևանի տեսակետները։ Եթե դա այդպես չէ, ապա սա հարմար առիթ է մեր հանրությանը, մեր թշնամիներին, մեր ռազմավարական գործընկեր բարեկամներին և ընդհանրապես միջազգային հանրությանը ցույց տալ, որ մենք ունենք հստակ կարմիր գծեր մեր անվտանգային համակարգի հետ կապված, մենք ունենք հանձնառություններ Արցախի
ինքնորոշման իրավունքի պաշտպանության եւ Արցախի անվտանգության ապահովման հարցերում եւ մեր մտածումները պետք է հասկանալի ձևով ներկայացնել միջազգային հանրությանը եւ կոնկրետ Ադրբեջանը պետք է իմանա, որ Հայաստանի Հանրապետությունը չի համակերպվում այն մտքի հետ, որ պետք է բավարարել նրանց բոլոր նախապայմանները, որ պետք է միակողմանի զիջողական քաղաքականություն վարել, որովհետև մեր խորին համոզմամբ խաղաղության ձգտման միջոցը դա Ադրբեջանի ու նաև արդեն Թուրքիայի նախապայմանները բավարարելը չէ, զիջողականությունը չէ, եւ այս պատասխանը, որ մենք պետք է հնչեցնենք Ադրբեջանի Միլի Մեջլիսին, սա նաեւ հավաքական պատասխան կլինի Ալիևի վարած քաղաքականությանը, նրա հեռետորաբանությանը, սա նաեւ մեր համերաշխությունը կլինի Արցախի Հանրապետության խորհրդանի ընդունված որոշմանը, ինչպես հայտնի է 20 թվականի հոկտեմբերի 30-ին Արցախում տեղի ունեցել խորհրդանի արտահերտ նիստ, ընդեղ հստակ ամրագրված է, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, մենք պետք է մեր գնահատականը տանք եւ միանանք այդ հայտարարությանը, եւ այս մեր հայտարարության նախագծով մենք նաեւ հստակեցնենք մեր գնահատականները, մեր վերաբերմունքը հակամարտության կարգավորման, նրա էության եւ հետագա զարգացումների վերաբերյալ։ Սույն հայտարարությամբ մենք մի քանի սկզբունքային կետեր ենք ֆիքսում։ Առաջինը, հստակ արձանագրում ենք, որ Ադրբեջանը իր դաշնակից Թուրքիայի, մյուս երկրների, վարձկան ահաբեկիչների միջոցով 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հարձակվել է իր իսկ պատմական տարածքում ինքնորոշված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ։ Այդ հարձակումով խախտվել է Ղարաբաղյան հակամարտության միջնորդական առաքելություն ունեցող ԵԱԿ Միսկի խմբի 3 համանախագահների կողմից առաջարկված սկզբունքը, որը վերաբերում է ուժի չկիրառմանը կամ ուժի սպառնալիքի չկիրառմանը, խախտվել է Հելսինկյան եզրափակիչ ակտի հայտնի սկզբունքներից մեկը, որը վերաբերում է կրկին ուժի չկիրառմանը, եւ խախտվել է այն համաձայնությունը, որը ստորագրվել էր Հայաստանի, Ադրբեջանի պաշտպանության նախարարների, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի հրամանատարի կողմից, համաձայն որի բոլոր ռազմական գործողությունները պետք է դադարեցվեն։ Ուրեմն սա արձանագրում համար առաջին։ Երկրորդը, մենք արձանագրում ենք, որ Ադրբեջանը նոյեմբերի 9-ից հետո բազմիցս խախտել է իր իսկ ստանձնած պարտավորությունները եւ իր նպատակադրումները Արցախի ու Հայաստանի մասով ամրագրել է Հայաստանի համար անընդունելի, այսպես կոչված Շուշիի հռչակագրի մեջ։ Մենք Շուշիի հռչակագրի հետ կապված ժամանակին ներկայացրել էինք բանաձև, որը ցավոք սրտի չընդունվեց Հայաստանի խորհրդանի կողմից։ 21 թվականի ամռանը Շուշիում Ալիևի եւ Էրդողանի կողմից ստորագրված համաձայնագրով կրկին անընդունելի պահանջներ են ներկայացվել Հայաստանին, խոսվել է միջանցքի մասին, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին, խոսվել է Ղարաբաղի նկատմամբ Ադրբեջանի վերահսկողության եւ իր կազմում ներառելու մասին, խոսվել է Հայաստանի նկատմամբ ոտնձգությունների մասին, եւ նոյեմբերի 9-ից հետո ընդունված այդ հռչակագիրը ցույց է տալիս իրական նպատակները, որոնք ունի Ադրբեջանը եւ որոնք ինքը գրեթե ամենօրյա ռեժիմով իրականացնում է։ Վերջին լարվածությունը մենք տեսանք 10 սեպտեմբերի 13-ին 14-ին Հայաստանի
ինքնիշխան տարածքի նկատմամբ եւ այն թեզը համաձայն, որի մենք զիջողականության միջոցով կարող ենք հասնել խաղաղության, տապալվել է այս մասով եւ միայն 13-14-ին չի դա վերաբերում։ Նոյեմբերի 9-ից հետո մենք բազմաթիվ զոհեր ունենք, մենք ունենք Հայաստանի տարածքային կորուստներ եւ մենք գտնում ենք, որ Ադրբեջանին պատասխանելը եւ ցույց տալը, որ Հայաստանը ունի հանձնառություն Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի իրացման եւ նրա անվտանգության ապահովման առումով, այս հայտարարությամբ եւս մեկ անգամ պետք է արձանագրել եւ չմոռանալ, որ Հայաստանի Հանրապետության ստեղծման հիմքում դրված է Ղարաբաղյան շարժման արժեքները եւ սխալ այն մոտեցումը, համաձայն որի Ղարաբաղից ձերբազատվելով կարող ենք հասնել խաղաղության եւ բարգավաճման։ Ճիշտ հակառակը, մենք գտնում ենք, որ այդ քաղաքականությունը բերելու է եւ ժամանակին է բերել արդեն 2020 թվականին պատերազմի, եւ այս անգամ շատ ավելի լուրջ հարվածներ մենք կստանանք, եթե այդ քաղաքականությունը շարունակվի։ Մենք կողմ ենք, որպեսզի ազգային ժողովը ընդունի այս հայտարարությունը, որովհետև դա նախ եւ առաջ մեր պետությանն է անհրաժեշտ, անհրաժեշտ է Հայաստանին ու Արցախին, անհրաժեշտ է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման եւ հետապնդման համար, անհրաժեշտ է մեր երկրի անվտանգությունը ապահովելու համար, որպեսզի հետո չգանք այն թեզին, որ եկեք Սյունիքը, Վարդենիսը, Սևանը, հետո էլ նաեւ երևի Երևանը հանձնենք, որպեսզի խաղաղ ապրենք։ Մեր գնահատականների մեջ մենք տալիս ենք մոտեցում, որ կողմ ենք խաղաղությանը եւ տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը, բայց դա չպետք է իրականացվի Հայաստանի ինքնիշխան տարածքով, միջանցքի տրամադրման միջոցով, չպետք է լինի շանտաժի եւ ուլտիմատումի ճնշման ներքո, չպետք է լինի ուժի կիրառման միջոցով, որովհետեւ դրանք լեգիտիմություն չեն ունենա այդ դեպքում, միջազգային բազմաթիվ կոնվենցիաներ կան այս առումով։ Մեր հայտարարության կետերում շատ հստակ ամրագրված է, որ արցախահայության իրավունքներն ու անվտանգությունն ապահովելու կարևորագույն գործոններից ենք համարում ազգերի ինքնորոշման իրավունքի իրացումն առանց սահմանափակումների, Արցախի Հանրապետությունն ամրագրել է իր անկախությունը նախկին ԽՍՀՄ օրենսդրության ու միջազգային իրավունքի բոլոր նորմերին համապատասխան, Հայաստանի Հանրապետությունը մեր երկրի անկախության հռչակագրի սահմանադրության եւ օրենքների համաձայն սատարելու է արցախահայության ինքնորոշման իրավունքի իրացմանը, անվտանգության ապահովմանը եւ Արցախի միջազգային ճանաչմանը։ Արցախը չպետք է լինի Ադրբեջանի կազմում, եւ դա այն կարեւորագույն երաշխիքներից է, որի շրջանակներում մենք հնարավորություն կունենանք ապահովել արցախահայության անվտանգությունը, իրավունքները եւ ազատությունները։ Այստեղ մենք ունենք կոնցեպտուալ հակասություն իշխանության այն մոտեցման հետ, որ կարգավիճակը պետք է բխեսնել անվտանգությունից եւ իրավունքներից, որովհետեւ մենք գտնում ենք, որ կարգավիճակի հարցը եւ ինքնորոշման իրավունքի իրացման հետապնդումը այն կարևորագույն երաշխիքներից է, որը ապահովելու է արցախահայության համար անվտանգություն, իրավունքներ եւ ապահովելու է նաեւ Հայաստանի անվտանգությունը։ Ֆունդամենտալ չենք ընդունում այն մոտեցումը, որ Հայաստանի ու Արցախի շահերը պետք է տարանջատել, չենք ընդունում այն քննադատությունը կամ այն գնահատականը, որ Արցախը մեզ համար բեռ է եւ չի կարելի այդ բեռը պահել, եւ Արցախի հանձնման գնով մենք համոզված ենք, որ հնարավոր չի ապահովել խաղաղություն, այլ ճիշտ հակառակը, դա բերելու է պատերազմի ու պարտության ու Հայաստանի կապիտուլացիային այս անգամ, եւ մենք համոզված ենք, որ արցախահայության իրավունքների պաշտպանությամբ մենք պաշտպանում ենք ոչ միայն Ստեփանակերտը, այլ պաշտպանում ենք Վարդենիսը, Գորիսը, Ստեփանավանը, Երևանը, Իջևանը, Գյումրին եւ մեր մյուս բոլոր քաղաքներն ու գյուղերը։ Մենք կոչ ենք անում միջազգային հանրությանը իրականացնել եւ ներդնել բոլոր ջանքերը հակամարտության վերջնական կարգավորման համար։ Մենք հասկանում ենք, որ հակամարտության կարգավորման ներկա փուլը այնքան էլ բարենպաստ չէ եւ միջազգային իրավիճակով պայմանավորված եւ ներկա ստեղծված իրավիճակով, բայց մենք համարում ենք, որ Արցախի կարգավիճակի հարցը ի վերջո պետք է քննության առարկա դառնա, Ղարաբաղյան հակամարտությունը դեռևս կարգավորված չէ
եւ Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը պետք է հիմնվի ուժի չկիրառման եւ ազգերի ինքնորոշման իրավունքի պաշտպանության, ինչպես նաեւ տարածքային ամբողջականության վրա, իսկ տարածքային ամբողջականություն ասելով մենք չպետք է հասկանանք, որ Ղարաբաղը ներառվում է Ադրբեջանի կազմում։ Եվ ի վերջո օրերս ավարտում եմ, օրերս Ֆրանսիայի Սենատը ընդունել էր որոշում Արցախի հետ կապված, եւ Հայաստանի խորհրդարանը չի կարող ավելի մեղմ եւ ավելի թույլ բանաձև ընդունել, քան թեպուզ եւ մեր բարեկամ, բայց այլ երկրի խորհրդարանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում։ Ագնես Ախամոյան։ Շնորհակալություն, պարոն Թևանյան, ինչպես արդեն հայտնի է, այս ընթացքում քննարկումներ են տեղ ունեցել քաղաքացիական պայմանագիր խմբակցության ներկայացուցիչների հետ, եւ ինձ հետաքրքիր է, ես կարծում եմ նաեւ հանրությանը, թե որոնք են այն հիմնական սկզբունքային կետերը, որոնց դեմ է արտահայտվել քաղաքացիական պայմանագիրը, որոնք են եղել այն առաջարկությունները, որոնք ընդունելի չեն եղել Հայաստան խմբակցության համար, ինչու, որովհետև սա մի նախագիծ է, ուզում եմ շեշտել, նաև մեր հանրության համար, որում չկա ներքաղաքական որևէ ձևակերպում, կրկնում եմ, որևէ ներքաղաքական ձևակերպում, հայտարարության այս նախագծում չկա, եւ ուրեմն որն է եղել պատճառը, որ փաստորեն համաձայնության գալ չի ստացվել։ Շնորհակալ եմ։ Անհամաձայնությունը ֆունդամենտալ բնույթ է կրում։ Անհամաձայնությունը վերաբերում է ձևակերպմանը, կոնկրետ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն կամ Արցախի Հանրապետություն ձևակերպմանը, քաղաքացիական պայմանագրի դեմ է ձևակերպմանը, եւ իրենք այսպես ջնջել են Հանրապետություն ձևակերպումը։ Մեր մոտ օրինակ գրված է պատմական տարածքում ինքնորոշված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ հարձակում Ադրբեջանի կողմից, իրենք առաջարկում էին դա գրել Լեռնային Ղարաբաղի հայության վրա հարձակում, որը նշանակում է, որ դիտարկվում է հայ ժողովուրդը Ղարաբաղի որպես Ադրբեջանում բնակվող ազգային փոքրամասնություն։ Այս տերմինը ձևակերպ մեզ համար ընդունելի չէ։ Երկրորդ ֆունդամենտալ հակասությունը, որ կա, դա այն է, որ ինքնորոշման իրավունքի իրացման հետ կապված իրենք դրան կողմ չեն, այսինքն այդ ձևակերպումները ջնջված են։ Երրորդը, Շուշի հռչակագրի դատապարտմանը իրենք դեմ են, այդ մասը ընդհանրապես հանել էին։ Եվ չորրորդը, հանված էր Հայաստանի հանձնառությունը ինքնորոշման իրավունքի իրացման եւ անվտանգության ապահովման մասով, իսկ ես հիշեցնեմ, որ դա Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրից է բխում, բխում է նաև մեր օրենսդրությունից, մասնավորապես հայտնի է նաև Գերագույն խորհրդի որոշումը 92 թվականի, որով Հայաստանի իշխանությանը արգելվում է ստորագրել որևէ փաստաթուղթ, որով Ադրբեջանի կազմում կներառվի Ղարաբաղը։ Այս հարցերը, ինչպես հասկանում եք, ֆունդամենտալ մոտեցումների տարբերություն են, ես այդ մասին արդեն խոսեցի իմ ելույթում, այն մոտեցումը համաձայն, որի Ղարաբաղը Հայաստանի շահից պետք է տարանջատել և Ղարաբաղը հանձնելու գնով հասնել խաղաղության, մեր համար անընդունելի է, որովհետև դա չի բերելու խաղաղության, դա բերելու է պատերազմի, դա բերելու է Հայաստանի կապիտուլյացիային այս անգամ։ Եթե 44-օրյա պատերազմի արդյունքում Արցախի պետականության կորուստ ունեցանք և Արցախի կապիտուլյացիա արձանագրվեց, այս անգամ փաստորեն մեր զիջողական խաղաղականությունը կարող է բերել արդեն Հայաստանի կապիտուլյացիային։ Սրանք ֆունդամենտալ տարբերություններ են, ինչպես հասկանում եք, բայց այն մոտեցումը, որը ընդունել է քաղաքացիական պայմանագիրը, եւ այն մոտեցումը, որը ներկայացում է իշխող ուժի ղեկավարի կողմից, մեզ համար անընդունելի են։ Մենք լիահույս ենք, որ այդ մոտեցումները որոշակի փոփոխության կենթարկվեն, որովհետեւ պաշտոնապես հայտարարվում է, որ Ադրբեջանը ցեղասպանության է պատրաստվում Ղարաբաղում, որովհետեւ իր մոտեցումները այդպիսին են, իր ռետորաբանությունն ու քայլերը, բայց այդ հայտարարություններից հետո այլ ձևակերպումներ օգտագործելը մեզ համար անընդունելի է։ Տեխնիկական այլ դետալներ կար այդ առաջարկներում, բայց ես երեքը են հիմնականներն են, որ ես նշեցի արդեն։ Շնորհակալություն։ Արձագանք չունեք։
Վագնա Ալեքսանյան։ Շնորհակալություն, պարոն Թևանյան, մի հարց, արդյոք նախագիծը քննարկվել է Արցախի իշխանությունների եւ կամ խորհրդանի ղեկավար կազմի հետ, շնորհակալություն։ Բուն նախագիծը քննարկում չի ունեցել Արցախի խորհրդանի հետ, բայց մենք հիմք ենք ընդունել Արցախի խորհրդանի կողմից ընդունված բազմաթիվ հայտարարությունները, հիմք ենք ընդունել Հայաստանի օրենսդրությունը, հիմք ենք ընդունել այն հայտարարությունները, որոնք արվել են, եւ հիմք ենք ընդունել նաեւ Ղարաբաղի ժողովրդի հավաքական կամքի դրսևորումը, որը մասնավորապես երևաց նաեւ հոկտեմբերի 30-ին, եթե դուք ցանոթ եք հոկտեմբերի 30-ի Արցախի խորհրդանի որոշմանը, ապա նրա առաջին իսկ կետով նշված է, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում եւ չի եղել երբեք անկախ Ադրբեջանի կազմում։ Մենք հիմք ենք ընդունել նաեւ Ղարաբաղյան շարժման արժեքները, հիմք ենք ընդունել բոլոր այն մոտեցումները, որոնք վերաբերում են մեր անվտանգային համակարգին։ Մենք բնականաբար ակտիվ կապի մեջ ենք Ղարաբաղի խորհրդանի ներկայացուցիչների հետ, նրանց տեսակետները մեզ հայտնի են, դրանք հնչեցվել են և մեր միջոցառումներին, և իրենց միջոցառումների ժամանակ։ Կոնկրետ այս նախագծի հետ կապված քննարկումներ չեն եղել, բայց ես տեղյակ եմ, որ իրենք կողմ են այս նախագծին, և այդ կողմ լինելը արտահայտված է տարբեր փաստաթղթերում։ Արձագանք։ Շնորհակալություն, մի հարց էլ էլի, պարոն Թևանյան, երբ որ հողում եք անում ձեր խոսքում Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրին և հետո ասում Արցախի Հանրապետություն, արդյոք ձեզ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրից բխում է Արցախի Հանրապետություն, ոչ այն իմաստով, ինչը որ հիմա գուցե կփորձեք հակադարձել, այլ որ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրից ըստ երևույթին բխում է Արցախի եւ Հայաստանի վերամիավորում, որպես այդպիսի զուտ տեքստային առումով, երբ որ նայում ես, ու դրանից հետո դրան հղում անելով նույն տեքստի մեջ ասում եք Արցախի Հանրապետություն։ Սա իրական տեսական հարց է, բայց սա նաև սկզբունքային հարց է։ Ես ուզում եմ հիմա հասկանամ, այսինքն դուք որպես այդպիսին առաջնորդվում եք Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրով, որտեղ կա Հայաստանի և Արցախի վերամիավորման գաղափար, միավորման գաղափար, թե խոսում եք այն տեքստով, որից որ բխում է, որ Արցախը Հանրապետություն է Հայաստանից անկախ։ Սա ուղղակի կարևոր է ֆիքսել, որտեղ սա շատ սկզբունքային ու եթե կուզեք անկյունաքարային հարց է։ Շնորհակալություն։ Միջազգային հարաբերություններում և պրակտիկայում բազմաթիվ են դեպքերը, երբ որ միավորման գործընթացը միջնորդավորված տեղի ունենում անկախության պրոցեսից հետո, Հայաստանի անկախության հռչակագիրը ֆիքսել է վերամիավորման գաղափարը, դա ռազմավարական նպատակ է, կարելի ասել նորմ նպատակ է, և այդ ռազմավարական նպատակին հասնելու ճանապարհը մարտավարական առումով ընտրվել է Արցախի Հանրապետության ճանաչման միջոցով, մեկը մյուսին հակասության մեջ չի մտնում։ Դա, ես գիտեմ, բազմաթիվ մանիպուլյացիաների առարկա է դարձել, բայց Արցախի Հանրապետության ճանաչման գործընթացը բացարձակապես չի հակասում Հայաստանի անկախության հռչակագրին այն առումով, որ Արցախի միջազգային ճանաչման գործընթացին արդեն կարող են հետևել այլ պրոցեսներ, այնպես որ մենք հակասություն չենք տեսնում այս երկու դրույթների միջև։ Վլադիմիր Վարդանյան։ Պարոն Թևանյան, դուք ցավոք երեք չեք մասնակցում քննարկմանը և ես չկարացա ուղղել ձեզ որոշակի հարցեր, հիմա երևի թե դրա ժամանակն է, առաջին։ Հա, գիտեմ, տեսնում եմ, հեսա կուղեմ, առաջի հարցը տեսեք, դուք ասում եք, սա պատասխանը նոյեմբերի 8-ի հայտարարությանը, դուք ինքներդ նշեցիք, որ Ադրբեջանը օգտագործում է տոպոնիմներ, այսինքն անվանումներ, որոնք բացարձակապես, եւ այստեղ ես ձեր համաձայն եմ եւ ընդգծում եմ, որ բացարձակապես չի համապատասխանում պատմական իրականությանը, բայց հարց, օրինակ դրա վերաբերյալ անդրադարձ դատապարտող կա բանաձևում, թե չկա, սա մեկ։ Երկրորդ հարցը, որ ես ձեզ ուզում եմ ուղեմ, վերաբերում է հետեւյալին։ Տեսեք, դուք հղում եք կատարում ուժի և ուժի կիրառման արգելքի սկզբունքին և չգիտես ինչի հիշատակում եք միայն ԵՀԽ 1975 թվականի փաստաթուղթը, չանադառնալով օրինակ ՄԱԿ-ի կանոնադրության 2-4 հոդվածին, որում այդ սկզբունքը ամրագրված է, իսկ հղում եք կատարում այդ նույն կետում ինչ-որ եզրափակիչ ակտից բխող ինչ-որ հայտարարության, որ մենք այդպես էլ չգտանք, ես դա էլ կուզենայի ճշտել, և մի կարևոր հարց էլ, որը ցանկանայի ուղղել այստեղ, տեսեք,
Եթե մենք խոսում ենք ինքնորոշման իրավունքի մասին, ապա այդ ինքնորոշման իրավունքի սուբյեկտը ժողովուրդն է, եւ եթե մենք խոսում ենք ժողովրդի մասին, ապա ժամանակակից միջազգային հարաբերությունների միջազգային իրավունքում խոսքը գնում է ժողովրդի իրավունքների մասին, ավելի լայն կոնտեքստով, էլի։ Ուզում հասկանամ հակասությունը որն է, որ դու փորձում ես խոսել ավելի լայն կոնտեքստի մասին, որը ներառում է օրինակ տարբեր տեսակի իրավունքներ, այդ թվում միջազգային համագործակցության իրավունքը, չգիտեմ, 4-րդ իրավունքները, որպես այդպեսին։ Եվ եթե մենք խոսում ենք արձագանքի մասին, հա, ապա ես կուզենայի նաև հասկանալ այս արձագանքի edit value-ն, այսինքն ավելացված հավելել արժեքը, որն է լինելու, եթե ըստ էության ամեն ինչ ինչ որ լավ ասեք, ես արձագանքի ժամանակ շարունակ։ Ձևակերպումներին անդրադարձ կա իհարկե, թե տեքստին ցանոթեք, համոզվածեմ ցանոթեք, որովհետև մենք ֆիքսել ենք, որ միջանցքին դեմ ենք, մենք ֆիքսել ենք, որ որևէ իրավական հիմք չկա, որ Ադրբեջանը ցավալի պաշտական իր նպատակադրումները իրականացնի Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Երկրորդը, ՄԱԿ-ի կանոնադրության հղում կա հայտարարության մեջ, կանոնադրության հղումը կա, եւ մենք ասել ենք, որ կանոնացան բոլոր կետերին համահունչ պետք է ինքնորոշման իրավունքի իրացումը ապահովի։ Երրորդը, դուք ասում եք, ինչու ենք մենք նեղացնում, մենք չենք նեղացնում, մենք կոնկրետացնում ենք։ Մենք դեմ չենք իրավունքների եւ անվտանգության ապահովմանը, բայց տվյալ դեպքում մենք գտնում ենք, որ ինքնորոշման իրավունքի իրացումը այն կարևորագույն նախապայմաններից է, որը ապահովելու անվտանգություն։ Այս մասին դեպ քաղաքացական պայմանագիրը իր նախընտրական ծրագրում շեշտել էր, ընդ որում օգտագործելով նաև անջատուն հանուն փրկության ձևակերպումը, որից այժմ դուք հրաժարվում եք այդ ձևակերպումներից, եւ արձագանքի նպատակը ես արդեն ասացի, անվտանգության մեր բոլոր կարմիր գծերը պետք է հստակեցվեն, եւ միջազգային հանրությանը նաեւ մեսիջ պետք է հղվի, թե որոնք են մեր կարմիր գծերը, որից անկող մենք չենք զիջելու, որովհետեւ եթե Ալիևը Աստանայում հայտարարում է, որ Պրահայում Նիկոլ Փաշինյանը համաձայնել է այն տեսակետի հետ, որ Ղարաբաղը պետք է ներառվի Ադրբեջանի կազմում, եւ Ղարաբաղցիների հետ պաշտոնական Բաքուն պետք է հարաբերվի Ղարաբաղյան օրենսդրության շրջանակներում, եւ այդ հայտարարությունը մնում է անպատասխան, այստեղից միջազգային հանրությունը ստանում է մեսիջ, որ այո, Հայաստանը համաձայնվել է Ղարաբաղը ներառել Ադրբեջանի կազմում։ Մեր այս հայտարարության նպատակը հստակեցնելն է, որ այդ մոտեցումը մենք անընդունել ենք համարում։ Իդեպ երեք Լավրովն էլ անդրադարձավ այդ թեմային, ասելով, որ Սոչիում Փաշինյանն ու Ալիևը ներկայացել էին Պրահայի փաստաթղթով, եւ փաստացի ստացվում է, որ Ղարաբաղը ներառվում է Ադրբեջանի կազմի մեջ։ Մենք անընդունել ենք համարում այդ մոտեցումը, դրա համար ֆիքսում ենք հայտարարության մեջ, եւ խաղի կանոնի ենք ուզում վերածել այն, որ Հայաստանը պետք է համարժեք, ես երբեմն նաեւ ոչ համարժեք պատասխաններ տա Ադրբեջանին, դրանով իսկ կանխելով նրա ախորժակը, դրանով իսկ կանխելով ռազմական գործողությունները, դրանով իսկ մեսիջ ուղարկելով մեր դաշնակիցներին, որ մենք մինչև վերջ պատրաստ ենք կռիվ տալ մեր անվտանգության, մեր իրավունքների, մեր ինքնիշխանության եւ մեր տարածքային ամբողջականության համար։ Արձագանք։ Պարոն Թևանյան, այդուհանդերձ ես իմ ուղղած հարցերի պատասխանը չստացա։ Գիտեք, այս կարգի փաստաթղթերը ունեն որոշակի արժեք, ամեն բառ, որ օգտագործում է այդ փաստաթղթում, ունի որոշակի արժեք, ամեն մի հղում, ամեն մի ստորակետ, որովհետեւ այդ փաստաթղթերը դառնում են իրականում հետագայում որոշակի դիրքորոշումների հստակեցման հիմք։ Եվ երբ որ մենք խոսում ենք կարմիր գծերի մասին, տեսեք, չափազանց կարևոր է հարցում մեր դիվանագետները հստակ դիրքորոշում ունենան, որովհետև շատ կարևոր է, որպեսզի դիվանագետը հնարավորություն ունենա տեսնի այն դաշտը, որի շրջանակներում աշխատում է։ Հիմա ես պարզապես արձանագրում եմ, որ մասնագիտական առումով շատ բաներ կարող ցանկանայինք փոխել, հա, զուտ որպեսզի տեքստը լիներ իրավաչափ, համահունչ եւ իրոք այդ հավելալ արժեքը փոխանցեր, ցավոք դրան խնդիրը չհասավ։ Բայց այդուհանդերձ եթե հնարավորություն ունենաք, խնդրում եմ պատասխանեք իմ հարցերին անվանումների վերաբերյալ, ինչի այդ կետում օրինակ ՄԱԿ-ի անվտանգ, ՄԱԿ-ի կանոնադրությունը չի հիշատակվում, այլ կենտրոնացել եք ԵԱՀ վերջին 1975 թվականի եզրափակիչ ակտի վրա, ինչու օրինակ չկար պատանդ արտահայտություն, որը նոյեմբերի 9-ի փաստաթղթում կար, եւ նմանատիպ այլ հասկացություններ։
Այն առաջարկները, որ դուք ներկայացրել եք երեկվա քննարկումների ժամանակ, այդ մասով մասնարապես պատանների եւ այլն ես համար ընդունել են եղել։ Ուղղակի մեր մտածումը ֆունդամենտալ տարբերությանը ենթարկվել ինքնորոշման իրավունքի Արցախի հանրապետություն ձևակերպման եւ Հայաստանի անձնառության մասով։ Այսինքն եթե դուք ունեիք առաջարկներ այդ մասով, դուք կարող եք ներկայացնել մասնավորապես տերմինների ձևակերպումների մասով, եւ այս առումը մենք խնդիր չունենք, բայց մեր մոտեցումները ֆունդամենտալ տարբերվում էին այդ ձևակերպումների մասով։ Այսինքն ըստ ձեր առաջարկների ստացվում էր, որ մենք ունենք ոչ թե Լեռնային Ղարաբաղի ժողովուրդ, այլ Լեռնային Ղարաբաղում ապրող հայություն, դա նշանակում է էթնիկ փոքրամասնություն, որի հետ կապված այստեղ հայտարարություն հնչեց, որ Շառլ Միշելը Բրյուսելից հետո սխալ ձևակերպում է օգտագործել, հետո դա փաստորեն ընդունվեց որպես խաղաղ կանոն, եւ դուք դիտարկում եք ըստ էության ձեր առաջարկներով Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, մեր համար դա անընդունելի է։ Շնորհակալություն, հարցերն ավարտվեցին, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակից զեկուցման համար ամբյոնի մոտ եմ հրավիրում ազգային ժողովի պատգամավոր Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանին, համեցեք։